Հրաժարվելով խաղաղ բանակցություններից ադրբեջանական ղեկավարությունը ընտրել է Ղարաբաղյան խնդրի լուծման իր ճանապարհը։ Հրահրելով լայնամասշտաբ պատերազմ, որի արդյունքում արդեն կամ բազմաթիվ զոհեր եւ վիրավորներ այդ թվում խաղաղ բնակչության շրջանում։ Հապկ Մշտական խորհրդի նիստում հայտարարել է Հայաստանի մշտական եւ լիազոր ներկայացուցիչ Վիկտոր Բիագովը։ Նա գործընկերների ուշադրությունը հրավիրել ադրբեջանական ագրեսիայի նախապես ծրագրված լինելու հանգամանքի եւ փաստերի վրա։ Մտահոգություն հայտնել Թուրքիայի կողմից ադրբեջան իրավունքի բացարձակ ողնահարում Առանձնահատուկ անհանգստություն է առաջացնում Թուրքիայի կողմից Ադրբեջանի ցուցաբերվող անվերապահ ռազմակառավարական աջակցությունը, որը նպաստում է նաև հապ կ պատասխանատվության գոտում իրավիճակի հետագա ապակայունացմանը։ Լուրջ սպառնալիք է ներկայացնում տարածաշրջանի ժողովուրդների համար։ Ադրբեջանի զինված ուժերի կազմում ծառայում են թուրք մասնագետներ, օգտագործվում է թուրքական արտադրության զինտեխնիկա, այդ թվում ԱԹՍ-եր եւ ռազմական ինքնաթիռներ։ Թուրք-ադրբեջանական խմբավորումների կൂട്ടակումը ՀԱՊԿ-ն ཐամպետության սահմանին չի կարող չանհգստացնել մեզ, հարցանagրել է Բիագովը։ Տեղեկացրել ենք, վճռական ենք ամբողջ ուժով դիմադրել եւ չեզոքացնել թուրք-ադրբեջանական այդ դաշինքի մտադրությունները։ ՀԱՊԿ-ում Հայաստանի ներկայացուցիչն անդրադարձել է նաեւ առավոտյան Ադրբեջանի պաշտպանական նախարարության ողողից ապատեղեկատվության տարածմանը, որը նպատակուներ հող նախապատրաստելու հակամարտության մասշտաբներին լայնման եւ Հայաստանի դեմ ագրեսիա իրականացնելու համար։ Հակամարտության աշխարագրության անլայնումը կարող է անմիջական վտանգ ստեղծել Հայաստանի հանրապետության անվտանգության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության համար եւ այդ դեպքում մեր կողմից գործի կդրվեն համապատասխան ռազմակահական մեխանիզմներ՝ ուղղված արտաքին ագրեսիայի հավակական հակազդմանը։ Պատրաստվում է արդյոք ՀԱՊԿ-ն քննարկել Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության խաղաղ բնակավայրերի հրետակոցության խնդիրը։ Արմենպրեսի հարցին պատասխանել է ՀԱՊԿ-ի մամուլի քարտուղար Վլադիմիր Զայնեդդինովը, որը պրեսի այդ հարցը քննարկվի ՀԱՊԿ-ում, անհրաժեշտ է, որ պրեսի Հայաստանը դիմի ՀԱՊԿ-ին համապատասխան քննրանքով, - ասել է Զայնեդդինովը։ Ռուսական 10-ի հաղորդում Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարդան Տողանյանը մեկնաբանելով Վարդենիսի ուղ կնարկվում են հնարավոր բոլոր տարբերակները անհրաժեշտության դեպքում օգտագործվում է քաղաքական ամբողջ զինանոցը հասմիկոհանյան էպիկենտրոն